Ինքներս պետք է լուծենք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արեն Մկրտչյան, համեցեք։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, պարոն փոխնախարար, մենք հասկանում ենք, չէ, որ այս նախագծով շինարարությունը երկրում թանկացնում ենք։ Այն պարագայում, երբ որ 2025 թվականի տնտեսական ակտիվության ցուցանիշի առաջին քառամսյակի մասին է խոսքը, 15%-ը շինարարությունն է, հետո մեծ միջանկյալ է եւ երկրորդ տեղում միայն ծառայություններն են գնում։ Հիմա այն տրամաբանությունը, որ դուք դնում եք այս նախագծի տակ, վիճահարույց է, որովհետեւ դուք ասում եք հարևան երկրում ավելի էժան է ստացվում, տեղական արտադրողը դժվարանում է, եկեք турք սահմանանք թանկացնենք։ Այդպիսին աշխարհագրությունը բազմաթիվ երկրներ, բազմաթիվ ապրանքներ կարողանում են արտադրել ավելի էժան, քան մենք, որովհետև այդպիսին է ռեսուրսների բաշխվածությունը։ Հիմա եկեք բոլոր այդ ապրանքների վրա բերենք մաքսատուրքեր սահմանենք։ Եթե մի պահ պատկերացնենք, որ մենք հասել ենք զարգացման այնպիսի մակարդակի, որ կարողանում ենք օրինակ էլեկտրոմոբիլ արտադրենք, միևնույնն է, մենք չենք կարողանալու արտադրել ավելի էժան, քան Չինաստանում, որովհետև լիթիումի եւ կոբալտի պաշարների ռեսուրսները մենք չունենք։ Դե եկեք մաքսատուրք սահմանենք, էլեկտրոմոբիլների գները քառապատկենք։ Հիմա ստացվել է այնպես, որ էներգակիրների պաշարով աշխարհում հնգյակի մեջ պետությունը գազի մասով խնդիր չունի, ավելի էժան է ստացվելու, ինչ ենք թանկացնում։ Կամ ավելի պարզ ապրանքներ էլ կան, ասում եք ցեմենտը ռազմավարական է, հացահատիկն էլ է ռազմավարական։ Եթե անգամ մենք մեր հողային ֆոնդով ներքին պահանջարկը կարողանանք բավարարել, այնքան էժան չի ստացվելու, ինչքան ավելի մեծ հողային միավորներ ունեցող երկրներում։ Եկեք հացահատիկի турք էլ սահմանենք, հացն էլ վաղը սարքենք, չգիտեմ, 600 դրամ խանութ։ Ես ըստ տրամաբանությունը ուղղակի չեմ հասկանում, շնորհակալություն։ Շնորհակալություն, Արծվիկ Մինասյան, դահլիճում լռություն, պարոն Եղոյան, դահլիճում լռություն։